Պարոն Քոչարյան, արդեն 4 ամիս է ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովն աշխատում է։ Ինչ փուլում եք գտնել պարբերաբար, մամուլի նաև ուշադրության կենտրոնում է ձեր աշխատանքները, բազմաթիվ արդեն անձինք զինվորականներ են հարցաքննվել և շարունակում են հարցաքննվել, ինչ փուլում է և կան որոշակի արդեն նախնական եզրահանգումներ ի վերջո ապրիլյան պատերազմի ընթացքում, քառորյա պատերազմի ընթացքում եղել են էական խախտումներ, բաց թողումներ, որոնք կարող էին նաև հանգեցնել այն բազմաթիվ զոհերին, որ մենք ունեցանք առաջնագծում։ Վերջին մասը հարցի եկեք չպատասխանեմ, ասեմ փուլի մասին, ասեմ, որ հանրաժողովի անդամները արդեն տիրապետում են ըստ էության ամբողջ ծավալով խնդրի էությանը։ Սկզբնական փուլում իհարկե տեղիներ, որ ասում են հանձնաժողովի անդամները, գուցե մասնագիտական ինչ-որ խնդիրներ կան, բայց մենք շատ լավ գիտակցում ենք, որ հանձնաժողովի անդամների մասնագիտական գիտելիքների մեջ չի խնդիրը, որտեղ դե պատգամավորների և պատգամավորների խնդիրը ճիշտ ձևակերպած հարցեր հնչեցնելն է և պատասխաններ ստանալը, որպեսզի պատկերացնենք ընդհանրապես ապրիլյան պատերազմը իրենից ինչ է ներկայացրել, եթե դա պատերազմ էր, ինչպիսի պատերազմ էր, մեր թերացումները ունեցել ենք, թե չենք ունեցել, ըստ էության մենք բաժանեցինք աշխատանքները փուլերի և հիմա գտնվում ենք համատաբար ավելի ակտիվ փուլում քննության առումով, այսինքն հիմա շատ ավելի ինտենսիվ մարդկանց ենք լսում, բնականաբար դրան զուգահեռ լսելուց հետո հարցեր են առաջանում և նոր փաստաթղթերի պահանջելու խնդիր առաջանում և զուգահեռ պահանջում ենք նոր փաստաթղթեր, ինչքանով կբավարարի մեզ այդ փաստաթղթերի ծավալը և որակը, դա արդեն այլ խնդիր է, բայց որ ամեն մի քննության արդյունքում վերլուծություններից հետո մենք գալիս ենք նոր փաստաթղթեր ուսումնասիրելու խնդրի առաջ ենք կանգնում, դա արդեն փաստ է և հիմա նոր ծավալ է առաջացել հարցերի, որ պետք է ուսումնասիրենք վերջին հրավիրյալի հետ մեր աշխատանքի արդյունքում, այո, և դեղ արդեն նոր հրավիրյալներ պետք է հրավիրենք, որպեսզի ասասները համատրենք և մենք տեսնենք, որտեղ հետախուզության տեղեկատվությունը ամենակարևորն է լինելու մեր վերջնական եզրակացության մեջ ճիշտ կողմնորոշվելու հարցը։ Լսել եք հենց Արշակ Կարապետյանին, ով և պատասխանատվություն էր գրում ամբողջ այդ հետախուզության հետ կապված, և ես հիշում եմ, որ հենց ապրիլյան պատերազմից հետո գլխավոր հարցը հենց դա էր, ինչու մեր հետախուզությունը ժամանակին չի նախանշել հակառակորդի զորքերի այդ տեղաշարժը, և երբ որ ես հարցազրույցներ էի ունենում զինծառայողների հետ առաջնագծում, նրանք նաև դա էին ասում, որ անակնկալ է եղել իրենց համար, եթե դուք հարցաքննել այդ հարցերը հնչել են, ինչու զինվորականներ առաջնագծում մեր զինծառայողները նախապես հետախուզության կողմից տեղեկացված չեն եղել զորքերի տեղաշարժի հետ կապված։ Ասեք դուք ապրիլյան քառորյա պատերազմից հետո լսել եք առաջնագծի շատ զինվորների, նրանց հերոսապատումների, նրանց դժգոհությունների մասին, հիմա մեր խնդիրը ոչ միայն դժգոհություններից տեղյակ լինելն է, այլ բանակի կառավարելության աստիճանը պատկերացնելը։ Առաջի ետապը մեր աշխատանքի նաև այն փաստաթղթերը, որ մենք պահանջել ենք, որպեսզի մենք հասկանանք այդ ժամանակ մեր զինված ուժերի և պաշտպանության բանակը ինչքանով սինխրոն կառավարելի էին և հրամանները ինչքանով էին համահունչ ձեռք բերված տեղեկատվության որոշումների և այն բոլոր դիրեկտիվ հրամանների, որոնք պարտադիր են կատարման։ Տվյալ իրավիճակի համար նախ պետք է հասկանայինք իրավիճակը, մեր գլխավոր շտաբը օբյեկտիվ կարողացել է ճիշտ գնահատի ունենալով ձեռքի տակ տեղեկատվություն, գնահատելուց հետո ինքը ճիշտ որոշումներ կայացրել է, թե ոչ, մենք հիմա այդ փուլը անցել ենք և այդ փուլը դեռ ավարտված չի, որտեղ դրան զուգահեռ մենք արդեն հասանք նրան, որ հիմա լսում ենք կարևոր պաշտոնյաներին, սկսել ենք այդ շրջանակը, բայց դա չի նշանակում, որ մենք դրան զուգահեռ և ամեն անգամ կարևոր որոշում կայացնող պաշտոնյայի հետ մեկտեղ մենք լսում ենք առաջնագծի զինվորը, և դեզ ասեմ, որ մեր հանձնաժողովի համար ամենաբարդը առաջնագծի զինվորներին լսելն է եղել, իմ համար հատկապես դա այդպես էր, և կարծում եմ նույնը իմ տեսակետը կիսում են նաև հանձնաժողովի անդամները, որտեղ նրանք պատմում են այն, ինչ որ հենց իրենք զգացել են իրենց մաշկի վրա, իրենք կերտել են այդ հերոսապատումը և հերոսապատումը մենք դեռ պետք է գնահատենք, բայց մենք շատ կարևոր է, որպեսզի մեր հանձնաժողովը իր վերջնական եզրակացության մեջ կարողանա գնահատի մեր բանակի վիճակը այդ պահի դրությամբ, որպեսզի ապագայում, որպեսզի եթե եղել են թերացումներ, սխալներ կամ այնպիսի սխալներ, որոնց արդյունքում մենք ունեցել ենք կորուստներ, անդառնալի կորուստներ, դրանք մարդկային կյանքին են վերաբերվում, և առաջնագծի
զինվորներին, հերոսներին, որ ապագայում այդպիսի սխալներ երբևիցե չկրկնվեն, կամ հասցվեն դրանք մինիմալի, որտեղ պատերազմը այնպիսի բան է, որ ոչ մեկը չի կարող ասել, նույնիսկ ամենագեր ժամանակակից բանակները, որ պատերազմը սկսի ինչով կավարտվի։ Բայց մենք անցել ենք պատերազմական փուլի 90-ականներին եւ ունենալով սահմանապակ ռեսուրսներ, ճիշտ կառավարման արդյունքում, ճիշտ որոշումների արդյունքում այնուհետև 94 թվականի մեր բանակը, որը դեռ կանոնավոր պետք է դառնար տարիներ հետո, բայց ինքը ճանապարհեր բռնել դեպի կանոնավոր բանակ եւ այդ ազատամարտի եւ կանոնավոր կառավարման, կանոնավոր բաղադրիչի ավելացման շնորհիվ մենք ունեցանք ավելի կառավարելի կառույց ամբողջական եւ Արցախում պաշտպանության հանձինիս պաշտպանության բանակի եւ Հայաստանի զինված ուժերի, որոնք համատեղ սինխրոն գործողությունների արդյունքում հակառակորդին պարտադրեցին խաղաղություն եւ բոլոր հենակետերը, որտեղից մեր ազգաբանակությունը վտանգ էր սպառնում, դրանք բոլորը ոչնչացվեցին եւ այսօր մենք ունենք ամրացված շրջանը, որը մեր կարևորագույն ձեռքբերումն է այսօրվա խաղաղության եւ անվտանգության հիմնական որպես բաղադրիչ։ Վերադառնալով ապրիլյանի իրադարձություններին, հիմա մենք հետախուզության հետ կապված խնդիրներ չենք ունեցել, պան Քոչարյան։ Ուրեմն մենք ուսումնասիրում ենք ոչ միայն հետախուզության հետ կապված խնդիրները, մենք ուսումնասիրում ենք հրետանու հետ կապված խնդիրները, ռազմաօդային, հակաօդային, կանխարգելող բոլոր միջոցառումները, մենք շտաբային համակարգի ամբողջ ծավալով ուսումնասիրություն ենք անում, գլխավոր շտաբի, օպերատիվ վարչության, անժամանակվա այդ կառույցները ղեկավարած զինվորականների, գեներալների, թե գնդապետների, թե այլ ուրեմն ուսադիրներ կրողների։ Մենք ուսումնասիրում ենք ամբողջ ծավալով, ինչքան որ մենք կհասցնենք այս մեծ տրամադրված ժամանակաշրջանում։ Եվ ասեմ, հենց դարանով էր պայմանավորված, որ մենք որոշեցինք այնուամենայնիվ խորհրդատուներ հրավիրենք, որպեսզի օր առաջ մեզ ճիշտ խորհրդատվություն էլ ստանանք։ Ես հնչեցրել եմ այդ անունները, եւ այսօր էլ ժամը 2-ին կարծեմ գեներալ լեյտենանտ Վարշակ Հարությունյանը գալու ինձ մոտ, մենք հարցեր պետք է միատ, որպես մեզ խորհուրդներ տա, հանձնաժողովի անդամների հետ էլ կշփվի, բայց դեռ Վարշակ Հարությունյանը լիարժեք հանձնաժողովի նիստերին չի մասնակցի, քանի դեռ անվտանգության կողմից իր գաղտնիության թույլտվության համապատասխան փաստաթղթերը հաստատված չեն։ Խորհրդատուներից մեկը Վարշակն է, որին ես հրավիրել եմ հանձնաժողովի հետ համաձայնեցրած, հրավիրել ենք նաև հրետանու մեր հիմնադիր Հայրապետյանին, որին դեռ խորհրդատվությունից ամբողջ ծավալով չենք օգտվել, բայց օգտվենք գեներալ մայոր մեր զինված ուժերի հրետանային զորքերի հիմնադիրը, շատ պարկեշտ եւ շատ ազնիվ զորացրված, եւ հիմա նախարի խորհրդականներից մեկն է, այսօր են բազմաթիվ խորհրդականներից մեկը, բայց Վլադիմիր Ասատուրիչի արժեքը կանոն դրանում, որ ինքը ոչ միայն հրետանու համակարգի ստեղծողն է, այլ համոզված եմ մեզ շատ ճիշտ խորհրդատվություն բանկանը, որտեղ մենք հրետանու կիրառման հետ կապված խնդիր ենք տեսնում, եւ դրա հետ կապված պետք է հասկանանք ընդհանրապես այդ խնդրի մասին եկեք չխոսենք դեռ, որտեղ դա դեռ ուսումնասիրության, խոր ուսումնասիրության անհրաժեշտություն է։ Նոխ գործել է իհարկե, նո հիմա համարժեքի ոչ համարժեքի պատասխանը ես կտամ իմ մեր հանձնաժողովի եզրահանգումների ժամանակ։ Հիմա բնականաբար ես դուք ասում եք, ովքեր են խորհրդատուները, հրավիրել ենք նաև Նորադ Գրիգորիչին, Նորադ Գրիգորիչը սեզնական փուլում կա ինձ մոտ նամակագրությունը, համաձայնվեց, հաճույքով գա եւ այս կարևոր հարյանանավեր գործին մասնակցեց, իր բառերն եմ կրկնում, որովհետեւ ունեմ նամակները։ Հետո ինձ զանգարեց եւ ասեց, որ զբաղված է լինելու Սիրիայում ինչ-որ գործերով, ես ասացի, պրոբլեմ չկա, եւ հետո 168 ժամում տեսնում եմ հարցազրույց մեր աշխատանքներին մասնակցելու առումով, եւ այնտեղ ձևակերպումներ կան, որ ես չհասկացա։ Այդ դեպքում, եթե այսպիսի բան պետքա, այդ տեսակետ լիներ, այդ դեպքում ինչի էր նամակ գրում հանձնաժողովի նախագահին լրիվ հակառակ այլ տեսակետով, որ ինքը պետք է կարևորելով այս խնդրի խորհրդատվություն իր բանանի, իր ընտրելիքն է, ես իրեն գնահատում եմ 90-ականներին իր մեծ ավանդի համար, բանակային կառույցների, հա, ձևավորման
առումով, իսկ ինչ վերաբերում է, որ զբաղված կլինի կամ իեն, ես հասկացա, որ ինչ-որ մարդիկ անհանգստացած ապրիլյան քննության ժողովի հնարավոր ուսումնասիրությունների մեջ իրենց համար վտանգների առումով, երևի անհանգստացած զանգարել են մեր հագարժան գեներալին, ասել են, մեզ էստեղ ուզում են նեղեն, խնդրում ենք դուք մասնակից չլինեք, բայց ասեմ ձեզ, որ էստեղ ես բազմից ասել եմ, որևէ մեկին նեղելու խնդիր հանձնաժողովի առջև չի դրել։ Հապայման է դրել, որ քաղաքական գործընթացի չի մասնակցում և իր հարցազրույցում հենց դա է ակնարկում, որ այստեղ քաղաքական գործընթացներ են տեղի ունենում։ Մինչև հիմա 4 ամիս հանձնաժողովը աշխատում է, որևէ մեկը տեսել է քաղաքական որևէ շեշտադրումով հանձնաժողովի որևէ անդամի կողմից արտահոսք ինֆորմացիայի կամ բանի, չկա այդպիսի բան, որտեղ ի սկզբանե մենք գիտակցել ենք հանձնաժողովի բոլոր անդամները, ասեմ ձեզ, հանձնաժողովում նաև 4 անդամ ընդդիմությունն է ներկայացնում, երկու հոգի Բարգավաճ Հայաստանը, երկու հոգի Լուսավոր Հայաստանը, և որևէ արտահոսք, որևէ խոսակցություն, որևէ քաղաքական շահարկում չկա, որովհետև նախ գիտակցվել է խնդրի կարևորությունը, և երկրորդը, մենք շարժվում ենք պետական գաղտնիքի մասին օրենքի շրջանակում, և որևէ գաղտնի, իսկ մեր մենք ուսումնասիրում ենք հիմնականում 99.9%-ով գաղտնիք պարունակող փաստաթղթեր։ Այսինքն ես չեմ ասում, որ այդ փաստաթղթերը հենց այդպիսի գաղտնիություն պետք է, բայց պատկան մարմինն է որոշում գաղտնիության աստիճանը, իրենք չգիտես ինչի բոլոր փաստաթղթերը հուշ գաղտնի գրիֆով են ուղարկում, և մենք պարտավոր ենք պահպանենք գաղտնիության բոլոր կանոնները, և մենք դա պահում ենք, սկսած մեզ հատկացված տարածքից, վերջացրած, ուրեմն դրանց հետ աշխատանքի բոլորը։ Նա ասում է, որ ինչ եք դուք փնտրում ընդհանրապես, այս հանձնաժողովը ինչ է փնտրում, եթե մարդը դավաճանում է, նրան դատում են, եթե մարդը պատերազմում է, ավելի քիչ ուժ ունի, քան հակառակորդը, նրան չեն դատում, այլ աջակցում են, ուժ են տալիս, իսկ մեր տրամաբանությունը այլասերված է։ Պարզապես հարգարժան մեր գեներալը, որպեսի այդպեսի շեշտադրումով հանդես գար, նա պարտավոր էր ծանոթանար, թե պատգամավորն է մեր սահմանադրության պահանջներին, որովհետև հանձնաժողովը ստեղծել է սահմանադրության պահանջով, օրենքի ուժով, և մեր սահմանադրության պահանջն է նման հարցերով քննիչ հանձնաժողովի ֆունկցիան իրականացնում է պաշտպանության և անվտանգության հանձնաժողովը, և այնտեղ ձևակերպված է, թե հանձնաժողովը ինչ հարցեր պետք է ուսումնասիրի։ Ուսումնասիրության առարկան էլ կա, նպատակներն էլ, և դա առաջին օրվանից հայտարարվել և շարունակվում է իմ կողմից մշտապես ներկայացնել, թե մեր նպատակը որն է։ Իսկ որ որևէ մեկին միտված լինի քաղաքական նպատակ պատիժ, եթե այդպիսի նպատակ լիներ, այնպիսի այլ շարժառիթներ կան, այդպիսի խնդիր լուծելու, և ես հանձնաժողովը չի, ես հանձնաժողովի խնդիրը հստակ ձևակերպված է իր նպատակների մեջ, իր ստեղծման, հա, պահանջի մեջ, և մենք իրականացնում ենք մեզ տրված լիազորությունների շրջանակում, այստեղ մտահոգվելու որևէ բան չկա, և ես ձեզ ասեմ, մեկ երկու մեր հեռախոսային զրույցների ժամանակ ես Նորադ Գրիգորյանին բացատրել եմ սրա նպատակները, ինքը դրանից հետո ինձ գրել է նամակներ, ես նամակը փոխանցել եմ նաև այդ հարցազրույցից հետո երկու լրագրողների, որոնք եթե ցանկություն ունեն, կարող են օգտագործել այդ նամակը, որտեղ ինքը բուռն ցանկությամբ ասում էր, նույնիսկ խնդրել էր, որ հյուրանոցը վերցնենք, բանը վերցնենք, որտեղ ինքը պատրաստվում էր երկարատև Մոսկվայից տեղափոխվել Հայաստան և մասնակցել մեր աշխատանքին, որևէ խնդիր չեմ տեսնում, եթե ինքը չի մասնակցում, դա դեռ չի նշանակում, որ մեր հանձնաժողովը չունի աջակիցներ, պարզապես այն ժամանակ ես ինքս եմ գտել նպատակը արմար, որ իր գիտելիքները, որտեղ այդ բանի, հա, բանակի կառավարելիության հետ կապված խնդրի լուծման էտապում շատ լավ կլիներ ինքն էլ մի հատ տեսներ, այստեղ թերացումներ կան թե չկան, բայց նաև իր բացակայությունը այդ խնդրի առումով որևէ պրոբլեմ մեր մոտ չի առաջացել, որովհետև մենք այդ էտապը արդեն բարեհաջող անցել ենք, մենք ինքներս էլ լսելով, ինքներս էլ աճելով, նաև մեր խորհրդատուների մյուս ծառայություններից օգտվելով մենք արդեն ունենք պատկերացում, և այդ պատկերացումները պարզապես եթե մասնակից լիներ Նորադ Գրիգորյանը շատ լավ կլիներ, հիմա եթե չկա դրանից որևէ եզրահանգման ես չեմ ուզում գամ, և որևէ թերացում չի կարող լինի իր մասնակցությունից կամ չմասնակցությունից։ Պարոն Քոչարյան, իսկ ձեր կարծիքով ինչու է գեներալիտետը կարծես, թե այնքան էլ հակված չէ, դրական հակված չէ քննիչ հանձնաժողովի աշխատանքներին, ինչու այնքան էլ դժկամություն կա այն գործնեության հետ կապված, որ դուք իրականացնում եք, ևս մեկ գեներալ լեյտենանտ Էնրիկո Ապրիամովը, ով այժմ գործող պաշտպանության նախարարի խորհրդականն է, նա էլ նշում է, որ լուրջ թերություններ չեն եղել, այլապես մենք կորցնեինք Մարտակերտը, Թալիչը և ադրբեջանական կողմին չի հաջողվել հասնել իր նպատակին։ Ես պարզապես մի նախադասությամբ կհակադարձեմ
նախարի ներկայիս խորհրդական Էրիկո Աբրիամովին, որովհետև ինքը այն ժամանակ եղել է գլխավոր շտաբի պետի տեղակալը։ Ես խորհուրդ կտամ Էրիկո Աբրիամովին, չնայած ինքը հայերեն ոնց որ թելավ չի տիրապետում, անպայման կարդա այն ժամանակվա պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի հանձնարարությամբ և գլխավոր շտաբի կողմից պատրաստված այն փաստաթուղթը, որը մեր հանձնաժողովը ուսումնասիրել է այդ ժամանակվա թերացումների մասին։ Եթե ինքը չի կարդացել դա, դա դեռ չի նշանակում, որ մենք այդ թերացումները պետք է չուսումնասիրենք։ Որ ինչ որ մտահոգություններ ունեն, դա իրենց պրոբլեմն է։ Մենք մեր մտահոգությունները բանակը բերել մարտունակ վիճակի։ Մենք 94-ին հպարտացել ենք մեր մարտունակ բանակի կարգավիճակով և ուզում ենք ապագայում էլ հպարտանանք մեր ապագա բանակի գերմարտունակ լինելու փաստով։ Այնպես որ գեներալիզետը, որ մտահոգվում է այն ժամանակվա, երևի իրենք շատ լավ տեղյակ են ինչ-ինչ թերացումների մասին։ Եվ անհանգստանում են, որ այդ թերացումների մասին կարող է նաև ազգային ժողովի քննիչ հանձնաժողովն էլ տեղեկացված լինի, ես կարող եմ ասել, որ արդեն տեղեկացված է։ Թող շատ չանհանգստանան, որտեղ մեր հանձնաժողովը պատժիչ գործողության համար չի։ Մեր հանձնաժողովը թերացումները միանշանակ են, որ տեղի են ունեցել, ստացվում է։ Կյանքում կա այդպիսի մի բան, որ թերացումները չզուգորդվի։ Իսկ բանակում դա ընդունելի է։ Իսկ պարզապես այդ ձևակերպումը ես հակադարձեցի մեկ պարզ բանով։ Ես գիտեի, որ այդ ուսումնասիրությունները արվել են պաշտպանության նախարարի հրամանով, գլխավոր շտաբի կողմից, այն ժամանակ գլխավոր շտաբի նաև պետ Յուրի Խաչատուրը, որի տեղակալը եղել է նաև Էրիկո Աբրիամովը, թող բարի լինեին այդ փաստաթուղթը լուրջ ուսումնասիրեն, այնպես ինչպես ուսումնասիրել է մեր քննիչ հանձնաժողովը։ Այնտեղ ինքը հասկանար, որ այդպիսի ձևակերպումները ընդունելի են, թող սպասեն հանձնաժողովի լիարժեք եզրակացություններին։ Եվ պան Քոչարյան, կարող եք վստահել, հաշվի առնելով բոլոր այս գնահատականները, որ պարբերաբար առաջիկայում էլի կլինեն, կարծում եմ, զինվորականների կողմից բարձրացված ճանապարհ։ Միասին, որտեղ զինվորականների կողմից կա նաև այնքան դրական արձագանքներ։ Դուք հիմա շեշտադրում եք 1-2 ինչ-որ զինվորականի, բայց կան նաև միջին և բարձր ուղակի այնպիսի զինվորականներ, ազնվագույն, որոնք անընդհատ կոնտակտի մեջ են իմ հետ։ Հրապարակային ամեն դեպքում կարծես թե չեն խոսում։ Հրապարակային նրանք որպես կանոն չեն խոսում, նրանք նույնիսկ առաջարկում են, որ իրենց էլ հրավիրենք և իրենց էլ լսենք։ Պարզապես հանձնաժողովի աշխատանքների ծավալը այնքան մեծ է, նույնիսկ Արցախից շատ բարձր պաշտոն զբաղեցնող զինվորականներ իրենք ասել են երբեք մեզ կանչելու, որտեղ ասելիք ունեն։ Բայց երբ որ մենք լսում ենք առաջնագծի զինվորին, որը չի մահացել և ինքը պատմելու բան ունի, այդտեղից սկսած հրամանների ամբողջ շղթայով գալիս ենք մինչև ամենավերին օղակը, ճիշտ հասկացեք, և հիմա ով թե ինչ մտահոգություն ունի կամ մտավախություն ունի, այդպես չի։ Եվ զինված ուժերն էլ ինքը շահագրգռված է մեծ հաշվով, նաև այնպես չի, որ վերին օղակում բոլորը չգիտես ինչի դեմ են, որ հանձնաժողովը իրենց հարցեր ուղի։ Ավելին ձեզ ասեմ, նույն հետաքրքրության պետին, որ կանչել էինք, երևի ինքն էլ մտածում էր, որ ստեղ բանա, բայց վերջում ինքն էլ ասեց, որ շատ կարևոր է, որպեսզի բոլորն էլ, եթե ասելիք ունեն, հանձնաժողովում գան ասեն։ Եվ բոլորը ձայնագրվում է միջոլոց, որևէ դրվագ բաց չի թողնվում, ամեն ինչ ձայնագրվում է, տեսագրվում է, և այդ ամենը, ոնց որ Մարտիբեկի փաստավակ խմբի ժամանակ, այս անգամ ավելի այսպես բարձր որակով այդ աշխատանքները իրականացվում։ Մի նկատ առնել, պարոն Քոչարյան, արդեն իսկ թերացման մասին չի խոսում այն հանգամանքը, երբ որ նույն առաջնագծում գտնվող և մի կերպ փրկված զինծառայողները պատմում էին, որ փամփուշտները վերջացան և որևէ աջակցություն իրենք այլևս ստանալ չէին կարողանում, այսինքն հայտնվել էին անզեն իրավիճակում, սա արդեն հենց թերության ապացույցներից մեկը չէ այս դեռ ոչ, փամփուշտները կարող են վերջանալ, պատերազմը անկանխատեսելի իրավիճակներ է ստեղծում։ Շատ տեղեր կան, որ մենք լսել ենք, փամփուշտները չի վերջացել, շատ տեղեր կան, որ փամփուշտները վերջացել է և ժամանակին չի հասցրել։ Խնդիրը այդտեղ չի, խնդիրը ամբողջության մեջ, այդ ամբողջը նայել ուսումնասիրելն է, որովհետև վերջնաշով այդ նույն փամփուշտ հասցնողը կարող է ինքն էլ հայտնվել կրակի տակ, պետք է հասցնել այն ամբողջ ծավալով, նորից եմ ասում, այն ինչ որ պարտավոր էին մեր բոլոր օղակները համակարգված միասին իրականացնեին, արվել է թե չի արվել, ինչ ծավալով է արվել, որտեղ են թերացումները, որովհետև դրանք շատ կարևորագույն հարցեր են, որ հիմա էլ մեր աշխատանքի ընթացքում ես վերջերս խոսում էի պաշտպանության նախարարի հետ, մի շատ լավ բան ասեց պարոն Տունոյանը, որ այս ընթացքում շտաբային կուլտուրան ոնց որ թե բարձանում է, որովհետև արդեն մտածում են ինչ փաստաթուղթ կարող է հանձնաժողովի կամ ինչ մարտական քարտեզ հա
կարող է ուզի եւ թերությունները տեսել են, որ անմիջապես այստեղ նկատվում է։ Դա մեր փորձագետների լավ աշխատանքի արդյունքում է գուցե, որովհետեւ պետք է իրենք էլ, եթե կան պահանջներ, այդ պահանջները լիարժեք պետք է իրենց ծառայության ընթացքում սրբորեն, ուրեմն կատարեն։ Եվ եթե այնպես որ եկեք բան չանենք, շահարկումները գտնում եմ անթույլատրելի, շահարկումներ վերջերս էլ եղավ, նայում է այսպես ընդդիմադիր կոչված հայտնի հեռուստա հաղորդման ժամանակ 5-րդ ալիքում Ագնեսա Խմոյանի հյուրներ Ռուբեն Հակոբյանը եւ ինքը դեն թույլ էր տալի փորձել օրակարգ թելադրել հանձնաժողովին, որ հանձնաժողովը պետք է այս հարցի պատասխանը գտնի։ Պարոն Ռուբեն Հակոբյան, հանձնաժողովը շարժում է իրեն վերապահված լիազորությունով եւ շարժում է այն օրակարգով, ինչ որ հաստատել է ազգային ժողովի 47 պատգամավորների ստորագրությամբ, եւ ձեր քիմքի կամ ձեր ցանկությամբ չի, որ հանձնաժողովը պետք է գտնի ձեր ուզած այ քաղաքական շարժումը դա է։ Իսկ պան Քոչարյան, այդ օրերին, երբ պատերազմից հետո նաև այդ կարծես թե դավադրության տեսության շրջանակներում, որ գուցե այս ամենը վերին օղակներում պայմանավորված պատերազմ էր, որոշ տեղերում անգործությունը նաև այդ պայմանավորվածության շրջանակներում էր, եթե թերևս հիշում եք, բազմաթիվ հարցազրույցներ եղան այս դավադրության տեսության շրջանակներում, այս վարկածը հանձնաժողովը քննարկման առարկա դարձնելու է, որ ապրիլյան պատերազմը կարող էր պայմանավորված պատերազմ լինել։ Որպես վարկածներից մեկ կարող է մեր մտքով անցնի այդպիսի բան, բայց մենք աշխատում ենք հիմնական ուղություններով, եւ եթե այդպիսի վարկած կա, ինքն իրան կծնվի դա։ Եվ ինչքան մոտենանք վերջին հարցին, ում որ պետք է մղենք այդ հարցը, կապված է թե մենք ինչ տեղեկատվության ենք տնօրինում հանձնաժողովը։ Ո՞ւմ եք տալու վերջին հարցը։ Դուք ինչ եք կարծում, ու՞մ եք տալու վերջին հարցը։ Սերժ Սարգսյանին։ Բնականաբար գերագույն գլխավոր հրամանատարը եղել է Սերժ Սարգսյանը։ Եվ եթե ինքը իր որոշումները ազդել են բանակի կառավարման վրա, այդ հարցը բնականաբար կմղենք, եթե կհղենք իրեն հրավիրելով, եթե տեսնենք, որ իր որոշումների պատճառով կարող է ինչ-որ թերացումներ կամ ուշացնելու պատճառով, մենք բնականաբար պետք է տանք այդ հարցը։ Եվ մենք աշխատում ենք առանց մտածելու մեր հաստատած, հա, ցանկի մեջ բոլորը ներառված են։ Հիմա այդ ցանկի մեջ էլ փոփոխություններ են առաջանում։ Եվ անպայման հարցը պետք է տրվի, որ ամբողջապես հասկանանք։ Բոլոր վարկածները չկա այդպիսի վարկած, որը հանձնաժողովը կարող է չնկատի։ Ավելին ձեզ ասեմ, նույնիսկ Վիտալի Բալասյանի այդ հատվածը, որ ինքը անդադ ներկայացնում էր, դա էլ մենք քննարկել ենք, որ այդպիսի իրավիճակ, եթե առաջացել է պաշտպանական բանակում աղդամի ուղղությամբ, նշանակում է կամ մենք, որ ինքը չունենալով որևէ իրավասություն, որոշումներ է կայացրել եւ բանակային ստորաբաժանումներին հրահանգ իջացրել, այդպիսի բան հնարավոր չէ լինի։ Եթե եղել է, նշանակում է մենք բանակի կառավարման մեջ ունեցել ենք աններելի, ուրեմն բաստողան։ Իսկ ես համոզված եմ, որ պաշտպանության բանակում չէր կարող այդպիսի բան լինել, որովհետև դա արդեն կանոնավոր բանակ էր։ Նա բանակում չեղած մարդը չի կարող բանակի կառույցներին հրամաններ իջեցնի, ավելին՝ տեխնիկա շարժի, հրամաններ իջացնի կրակի։ Այդ դեպքում յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր ազատամարտիկ, անկախ իր զբաղեցրած նախկին դիրքից, ուսադիրներից, կարող է այդպիսի բան իրեն թույլ տալ, բայց այդ դեպքում որտեղ են կանոնավոր բանակի պատասխանատուները, որոնք անմիջապես պատասխանատվություն են կրում մարտական հերթափոխի եւ իրենց տիրույթում որոշելի որոշումների համար։ Պարոն Քոչարյան, ստացվում է, որ երբ որ արդեն վերջնակետին հասնի հանձնաժողովը, քննիչ հանձնաժողովի իր աշխատանքներում, այդ ժամանակ նոր կհրավիրեք նախկին նախագահ Սերժ Սարգսյանին։ Չգիտես ինչի, բոլորիդ բանը ցանկությունը Սերժ Սարգսյանին երբենք հրավիրելու։ Դե դուք ասացիք, որ վերջին հարցը նրան եք տալու, վճռորոշ հարցը։ Վերջին հարց պետք է տրվի ամենակարևոր որոշում կայացրած մարդուն։ Ըստ սահմանադրության ամենակարևոր որոշում կայացնող իրավասու մարդը դա գերագույն գլխավոր ժողովրդանն է։ Վերջին հարցում մենք գիտենք, որ Սերժ Սարգսյանը Հայաստանում չէր, ինչ էր անում Հայաստանից դուրս, երբ է իրեն զեկուցվել, հարցերը չէ պետք է կարողանանք ճշտել, երբ իրեն զեկուցեցին, ինքը ինչ հրահանգ իջացրեց համապատասխան կառույցների ղեկավարներին, դրանց մեջ ովքեր էին մտնում, այդ հրամանը ինչ արագությամբ կատարվեց թե չկատարվեց, դրանք հարցեր են, բա ո՞ւմ տանք, բա հո բանին չենք տա, Ռոբերտ Քոչարյանին չենք տա, Ռոբերտ Քոչարյանին մարտի մեկով են հարցեր տալիս, Սերժ Սարգսյանին բնականաբար ապրիլյանով, որովհետև ինքն է եղել գերագույն ղեկավարը։ Եվ կարծում եք, որ նա կգա և ձեր հարցերին կպատասխանի, կտասպարիչ պատասխանի։ Ներկուս համոզված եմ, որ այս հանձնաժողովի աշխատանքների հետ կապված որևէ մեկը չի կարող չմասնակցել, եթե չի մասնակցում,
դա նշանակում է, որ ինք իր վրա վերցնում է կասկածների մի հսկա բեռ։ Դա այսօր ոչ մեկը չի կարող այդպիսի բան իր վրա վերցնի։ Դա բան չի։ Կասկածների, որոնի մեղավորություն այդպիսի բեռ ոչ մեկը իր վրա չի կարող վերցնել։ Շատերը ցանկանային չգային հանձնաժողով, համոզված եմ ասում։ Բայց գալիս են, չէ՞։ Եվ կգան։ Մի մարդ կա փախած, որ ես կուզեի, որպեսզի ինքը գար, Միքայել Հարությունյանը, որ եղել է նույն Գերագույն գլխավոր հրամանատարի պաշտոնը զբաղեցնող մարդու մոտ ռազմական գլխավոր տեսուչը, որոնք նույնպես ուսումնասիրություն են արել, եւ այդ ուսումնասիրությունները, քանի որ չգիտես ինչի հասանելի չի այս պահին, մենք ստիպված լսում ենք նաեւ այդ կառույցի այլ պաշտոնյաների, որովհետեւ Միքայել Հարությունյանը անհայտության մեջ է, մենք կուզենք, որպեսզի ինքը հայտնվեր, լիներ հայտնության մեջ, չանհետանար։ Եթե մարտի 1-ով փախած է ապրիլանով, գուցե որպես, հա, բարձրագույն պաշտոն զբաղեցրած զինվորականներից մեկը, ասելիք կա։ Եթե փախնում են իրենց գործնականը, փախնում։ Բայց ճակատագրի չաթերուշես կարող փախնես։